Հակաօթայիններն ույնպես այս շաբաթ դուրս են եկել զորամասերից հանրապետության հյուսիսում եւ հարավում անցկացվել են զորավարժություններ մարտական մեքենաների դուրսբերմամբ եւ մարտական հրթիռների արձակմամբ։ Այս անգամ նրանց սիրախում հայտնվել են նաեւ անութաչուներ, որոնք այլևս չեն թռչում։ Ընդ որում մարտական հրաձգություններն իրականացվել են ոչ միայն զինանոցի հակաօթային լավագույն միջոցներով, այլև պատերազմի ընթացքում վնասված, նորոգված ու շարք վերադարձած նաեւ նոր ձեռքբերված նմուշներով։ Հակաօթային ՕՍԱԿ-ի մարտական մեքենաներն արդեն տեղում են։ Սա ոչ միայն հերթական կրակն է, այլև փորձարկում է։ Միանգամից մի քանի հաշվարկներ են գործի անցել, օթային թիրախները գտել, ուղեկցել ու հերթով ոչնչացնում են։ Թիկունքից հրամանատարներն են հետևում պատրաստության զեկույցին կրակի հրամանով արձագանքում։ Պատերազմից հետո ՕՍԱԿ մարտական մեքենան ուներ հատուկ մասով տեխնիկական խնդիր, հաշվարկի ուժերով եւ ինժեներների օգտությամբ իրականացվել է մարտունակության վերականգնում, եւ այսօր իրականացեցինք մարտական հրաձգություն եւ տեխնիկայի մարտունակության իրատեսության ստուգում։ Ինչպես տեսանք եւ համոզվեցինք, տեխնիկան մարտունակա, հաշվարկը գործելա գերազանց։ Բացահայտված վայրում պատերազմում մասնակցած միավորներն են ռազմիդաշտում օթային օբյեկտներն իջեցնողները եւ այժմ շարունակում են մարտական հերթապահությունը։ Ձերկ բերված մարտական մեքենաները մարտունակեն, առաջադրված խնդիրները կատարվեցին լավ։ Իրականացվեց երկու տեսակի թիրախների ոչնչացում, ընդ որում մեկ թիրախը անօթաչու թռչող սարքի տիպի էր։ Մարտական վնասվածք ստացած մեքենաները վերջին 1 տարում ոչ միայն նորոգվել են, այլև համալրվել ժամանակակից միջոցներով։ Վերազինումները թույլ են տալիս ոչ միայն թռչող խոշոր համակարգերի նշանառության տակ առնել, այլև անօթաչուների առաջխաղացումը կանխել։ Պատրաստությունը գտնում է բարձր մակարդակի եւ ունակ են կատարելու իրենց առաջադրած ցանկացած բարդ խնդիրներ։ Հրթիռների արձակումն ավարտված է, զորատեսակի հրամանատարը շնորհակալություն է հայտնում զորամասի ամբողջ կազմին ներդաշնակ գործողությունների, նաեւ ժամանակին առաջադրանքները պատշաճ կատարելու համար։ Ստորաբաժանումների պատրաստությունը գնահատում եմ գերազանց, բոլոր թիրախների վրա մարտական հաշվարկները աշխատել են սահմանված ժամկետների շրջանակներում, կարողացել են շատ կարճ ժամկետում հայտնաբերել թիրախները, վերցնել ուղեկցման եւ խոցել։ Պետք է նշեմ, որ բոլոր խոցումները իրականացվել են մեկական հրթիռով։ Զորավարժություններն այսքանով չեն ավարտվում, կշարունակեն նաև հանրապետության մյուս հատվածներում օրվա տարբեր ժամերի, տարբեր եղանակի։ Սա ոչ միայն հակաօթային ուժերի մարտունակությունը բարձրացնելու հնարավորություն է, այլև օթային օբյեկտների դեմ պայքարող ռազմական տեխնիկան փորձարկելու եւ կատարելագործելու։ Դավիթ Դավթյան, Հարությունյան, Զինուշ։